Արցախյան ազատամարտի հերոս, ֆիզիկոս, ռազմական գործիչ Լեոնիդ Ռուբենիաս Գալթյանը ծնվել է 1942 թվականին Թիֆլիսում։ Կամոյից տեղափոխված Ռուբեն Ազգալդյանի ընտանիքում։ Այնուհետև Ազգալդյանների ընտանիքը տեղափոխվում է Կամո, ուր հայրը զբաղեցրել էր շրջգործկոմի քարտուղարի պաշտոնը։ Հետո Ազգալդյանների ընտանիքը տեղափոխվում է Երևան։ Երևանում Լեոնիդը սովորել էր Ասքանազ Մռավյանի անվան դպրոցում, ապա 1960 թվականին ընդունվել Մոսկվայի Լոմոնոսովի անվան պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետ։ Ուսանողական տարիները հագեցած էին ու հետաքրքիր, սակայն նրան վիճակված էր ապրել կյանքի առաջին դառնությունը։ Մահացել էր նրա մայրը։ Լեոնիդը վերադառնում է Երևան։ Վերադարձի պատճառներից մեկն էր նաև Մոսկվայի համալսարանի ռեկտորատի հետ ունեցած լարված հարաբերությունները։ Այն տարիներին Լեոնիդն իր ընկերների հետ հանդգնել էր կազմակերպել 1915 թվականի մեծ եղեռնի զոհերի հիշատակին նվիրված ՍԿՕ հանրահավաք։ Այն տարիներին դա մեծ հանդգնություն էր։ Ազգալդյանը հայտնվել էր համապատասխան մարմինների ուշադրության կենտրոնում, որպես ազգայնական գաղափարախոսությանը հարող քաղաքացի։ Երևանում շատերը չգիտեին այդ միջադեպի մասին, և առհասարակ ոչ ոք չէր նկատել, որ արտաքուստ հանգիստ ու քչախոս այդ երիտասարդը իրականում համակված է այնպիսի գաղափարներով, որոնցով այն տարիներին ապրում էին եզակի մարդիկ։ Պատանի տարիներին Լեոնիդը եղել է Հայաստանի ջրագնդակի և թեթև ատլետիկայի հավաքականների անդամ։ Բազմամիութենական մրցումներին նրա թիմը գրավել էր առաջին տեղը։ Երևանում Ազգալդյանը շարունակեց իր ուսումը Երևանի պետական համալսարանում և փայլուն ավարտեց այն ռադիոֆիզիկոսի մասնագիտությամբ։ Այնուհետև նա աշխատել է ժողովրդական տնտեսության տարբեր բնագավառներում, զբաղվել պլանավորման մեթոդաբանությամբ և կառավարման համակարգերի ավտոմատացման խնդիրներով, ինչպես նաև գիտական ուսումնասիրությունների ավտոմատացված համակարգերի հարցերով։ Դժվար էր մտածել, որ գիտությունից զատ Լեոնիդը կարող էր այլ նախընտրանք ունենալ։ Ցավոք, 1988-ի իրադարձությունները փոխեցին Լեոնիդի կյանքի ուղին ու նրա նպատակները։ Հետագա իր ողջ կյանքը նա կապելու էր Արցախի ազատագրական պայքարի հետ։ Անցած դարի 80-ականների վերջն ու 90-ականների սկիզբը դարձավ Խորհրդային Միության փլուզման ժամանակաշրջանը։ Նախկին միության մաս կազմող հանրապետությունները մեկը մյուսի հետևից անկախություն էին ձեռք բերում։ Սկսվել էին անկառավարելի, իրարամերժ ժամանակներ։ 88-ի սկզբում Բաքվում, Սումգայիթում, Կիրովաբադում և Ադրբեջանի այլ շրջաններում էթնիկ հողի վրա ահագնանում էին հայերի հանդեպ տեղի ունեցող ազգամիջյան զտումներն ու սպանդը։ Հայաստանում օրեցօր բողոքի մեծ ալիքներ էին բարձրանում։ Լեոնիդն ակտիվորեն ներգրավվել էր պայքարի մեջ։ Նույն 88-ի դեկտեմբերին աղետալի երկրաշարժը փշրեց Հայաստանի մեջքը։ Կարծես մի դավադիր ուժ երկիրը ներսից այնպես էր թափ տվել, որ այլևս ոտքի կանգնելու ուժ չպետք է գտնվեր, և այն երկար տարիներ թաղվելու էր մոխրի ու սքի մեջ։ Լեոնիդը ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինի և իր ընկերների հետ մեկնում է Լենինական, աղետից տուժածներին օգնելու նպատակով ու ձեռնամուխ լինում փրկարարական աշխատանքներին։ Հացադուլներն ու գործադուլները, համազգային այդ մեծ շարժման տագնապալի կոչերը այն ու ամենայնիվ մնում էին անպատասխան։ Ցույցերի ժամանակ Լեոնիդ Ազգալդյանն առաջիններից է հասկանում, որ այդ ամենը վերածվելու է զինված մեծ պայքարի։ Արհամարված և բախտի քմահաճույքին թողնված հայ ժողովրդի միակ փրկությունն է դառնում միասնական ազատագրական պայքարը։ Այդ պայքարը հրապարակներից պիտի տեղափոխվեր մարտադաշտ։ Կանխազգալով այդ, Ազգալդյանը հորդորեց ժողովրդին և մասնավորապես մտավորականությանը լրջորեն նախապատրաստվել երկարատև պատերազմի։ Նա իր մի քանի գիտնական ընկերների հետ նախաձեռնեց ինքնաշեն զենքեր պատրաստելու գործը։ Նրա սեփական բնակարանը վերածվել էր իսկական արհեստանոցի, որտեղ նրանք ինքնաշեն պայթուցիկներ
և ինքնաձիգներ էին պատրաստում, փորձարկելով դրանք քաղաքամերձ վայրերում։ Նա զուգահեռ ուսումնասիրում էր ռազմագիտական գրականություն, ռազմարվեստին ծանոթանալու նպատակով։ Նա սպասում էր ծավալվող դեպքերի կիզակետին, Ադրբեջանի հետ ճակատային պատերազմին։ Համախոհների ու զինակիցների շրջանակն ընդլայնելու համար նա կոչ էր արել առաջին հերթին Հայաստանի մտավորականությանը, սակայն ցավոք արձագանքներ քիչ եղան։ Բայց եւ այնպես նրանք լավագույններն էին, գաղափարի նվիրյալ, կամային, ուժեղ ոգու տեր մարդիկ։ Դա էր Լեոնիդի ապագա բանակը։ 1990 թվականին նախքան ազատագրական բանակի հիմնադրումը, Լեոնիդ Ազգալդյանը ձեռնամուխ էր եղել անկախության բանակ կառույցի ստեղծմանը։ Սկզբից բանակն աչքի էր ընկնում իր կարգապահությամբ, այնուհետև իր կառուցվածքով և մարտական պատրաստվածությամբ դեռևս շատ չէր տարբերվում հայաստանյան առաջին կամավորական ջոկատներից։ Ազգալդյանը գիտակցում էր, որ զինված մարդկանց խումբը զորք չէ, առավել ևս բանակ։ Առաջին մարտերում անկախության բանակը հաջողություններ գրանցեց։ Լեոնիդի տղաները մասնակցեցին Վարդենիսի պաշտպանական մարտերին։ Այնուհետև մարտի 27-ին Երևանի կայարանամերձ հատվածում և այժմյան Նուբարաշենի արյունալի սադրանքից հետո խոչընդոտեցին խորհրդային պատժիչ զորքերի Երևան ներթափանցելուն։ Բայց Լեոնիդը հասկանում էր, որ այդ փոքրիկ փորձը դեռևս շատ քիչ էր այն պայմանների համար, որոնք սպասվում էին առջևում։